Այսօրվա գրողները, այսօրվա գրողները մի քիչ այսպես կրավորական դիրքորոշում ունեն։ Մի օր մեր գրողներից մեկն էր ընդունում տաղանդավոր երիտասարդ արձակագիր, քաղաքի բանուկ խաչմերուկներից մեկում պատահական հանդիպեցինք, ձեռքս այսպես մեկնելով փողոցին իրեն բարի բարևեց, հետո ասացի, ով պիտի գրի այս օրերի վեպը, աչքի առաջ օրերի վեպը, ասաց, ես չէ, ծրագրերը մշակված կան, արժե զրկել ամեն ինչ ազգային է, դեգեներատությունը դարձնել արժեք արվեստի մեջ, 3 տարի արդեն ինչ ընկել են գործող քաղաքականության դասագրքերի և ծրագրի ետևից, եթե լավ բան անեն չէ ասի ընկել են, կասեի լավ գործ են անում,